Բարև ձեզ, ես Արմեն Ղազարյանն եմ Կապանից։ Այսօր խոսելու ենք աստիճանների մասին մեր քաղաքների լանդշաֆտում։ Կապանի կենտրոնի շատրվանների մոտ այս մասը թերևս միակ տարածքն է Կապանում, որտեղ կան խնամված աստիճաններ, որոնք գրագետ ձևով օգտագործվում են լանդշաֆտային դիզայնի մեջ։ Այս աստիճանները հաստատ քայլելու համար չեն, նրանք նստելու համար են, բայց ինչու ոչ։ Եկեք նայենք աշխարհի նշանավոր և գեղեցիկ աստիճաններին։ Այս նշանավոր աստիճանները գտնվում են Գրացում, Ավստրիայում։ Նրանք տանում են դեպի քաղաքի խորհրդանիշը, ժամացույցի աշտարակը։ Կան աստիճաններ, որոնք նշանավոր են դարձել կինոմատոգրաֆիայի միջոցով։ Օրինակ, եթե դուք Օդեսայում անգամ չեք եղել, դուք անպայման ծանոթ եք այս նշանավոր աստիճաններին։ Այս աստիճանները բարձրացնում են ձեզ դեպի Մոնմարտր։ Այս աստիճանները տեսնում ենք ամեն տարի ծածկված կարմիր գորգով։ Աստիճանները անտիկ ճարտարապետության անբաժան մասն են։ Այժմ վերադառնանք Կապան և տեսնենք, թե ինչ դեր ունեն աստիճանները մեր քաղաքի լանդշաֆտում։ Այս աստիճանների հետ երբեք չեմ կարողանում համատեղվել։ Աստիճանների քայլը այնպես է ստեղծված, որ չի համոզում իմ քայլի հետ կներեք։ Քաղաքի ամենակենտրոնում մարզպետարանից ու համայնքապետարանից ընդամենը մի 50 մետրի վրա չարժե ունենալ այսքան անշուք աստիճաններ։ Խնդրում եմ, էլի մի բան արեք, որստեղ այս աստիճանները գեղեցիկ լինեն։ Դեպի մանկության բակը և կինոսյունիկ տանող աստիճանները։ Ձմերը քանի որ սահնակով սահելուց շատ տեղ չունեինք, այս աստիճանով ենք ներքև սահում, մեկ-մեկ է շատ ցավոտ է լինում։ Այն որ խորհրդային ժամանակ կինոսյունիկ էր, հիմա Կապանի թատրոնն է։ Աստիճանները պետք է միշտ այնպես նախագծել,
որպեսի հարմարն լինի նաև նստելու համար։ Երեխա ժամանակ նստում ենք այս աստիճաններին ու տարբեր ինտելեկտուալ խաղեր խաղանք։ Դեպի Հալիձորի բեր տանող այս աստիճանները ստեղծվել են կամավորական եղանակով։ Քաղաքապետարանը տվել է ցեմենտը եւ երկաթը, իսկ թաղամասի երիտասարդները իրենց ուժերով արդեն աստիճանները կառուցել են ու այս կողքի բռնիչներն էլ բռնելու տեղտել են սարքել։ Իհարկե ճարտարապետական գլուխգործոց չէ, բայց նայեք, որ տեղական ուժերով կարել է հետաքրքիր ու կարևոր գործ անել։ Աստիճաններ բաղաբերդ թաղամասում։ Մեր ինժեներական գլուխգործոցները, որոնք իհարկե պետք է դառնան նաև ճարտարապետական գլուխգործոցներ։ Սա 13 հարկանի շենք է, ու որպեսզի մոտիկանաս վերելակին, դեռ պետք է օգտվես աստիճանների սկզբից, բավականին երկար բարձրանաս։ Դա շատ լավ է, որ միանգամից չեն վերելակները ու մարդիկ քայլելու տեղ ունեն։ Հուսով եմ, որ շենքի բնակիչները իմ վրա չեն բարկանա, միգուցե իրանք ուզեին, որ վերելակները հենց միանգամից սկսվեին։ Դեպի շինարարների թաղամաս, Չերմուշկա տանող այս աստիճանները սկսում են այնպիսի լանդշաֆտում, որ դժվար է պատկերացնել, թե ինչ-որ ուրիշ պրոյեկտ կարելի այստեղ անել, ավելի մեծ ու հետաքրքիր։ Իհարկե սկզբում այդպես չէր, ես 9 հարկանին երբ որ չկար, աստիճանները իջնում են մինչև փոստի մոտ։ Դեպի Չերմուշկա տանող այս աստիճանները ընդհանուր առմամբ 600 են, 600 աստիճան ունեն հսկայական պոտենցիալ ճարտարապետության տեսակետից, լանդշաֆտային դիզայնի տեսակետից, դեմ առողջարության տեսակետից, կարելի է սիրտ լավը մարզել, կարելի է այնպես սարքել, որ այս աստիճանները դառնան քաղաքի տեսարժան վայր ու ձգեն դեպի իրենց զբոսաշրջիկներին, բայց առայժմ շատ անշուք վիճակում են այս աստիճանները։ Պատկերացնում եք, ինչքան գեղեցիկ կլինի, եթե այս աստիճանները տանիք ունենան, ճարտարապետի կողմից դիզայն արված, ու անկախ նրանից ձմեռ է, ամառ է, ամառը շոգ չի լինի, ձմեռը ձյունը չի փակի աստիճանները։ Այս աստիճանները հազարավոր մարդկանց ինֆարկտից կփրկեին, եթե մարդիկ խելք ունենային ու դեղի փոխարեն օգտագործեին այս աստիճանները։ Ընդամենը դանդաղ քո հավեսին բարձրանում ես ու ապագա հնարավոր ինֆարկտը քեզանից կցում ես հեռ։ Աստիճաններով բարձրանում ենք ու հեսա մի 10-15 աստիճան հետո կհասնենք մի փոքրիկ հարթտեղ, դուք էլ կտեսնեք ինչ հրաշալի տեղ է սրճարանի համար կամ ինչ-որ
հետաքիր տաղավարի համար, որտեղից կարել է նայել Կապանին։ Կապանի տեսարանը շատ հոյակապ երևում է այդտեղից։ Տեսեք ինչ հրաշալի, այստեղ համայնապատկերը բացում։ Իրականում մեր հազարադոր լանդշաֆտը պետք է դրախտ լինի ճարտարապետների համար, ովքեր կարող են գծագրել հարյուրավոր գեղեցիկ աստիճաններ, որոնք կդարձնեն մեր քաղաքը մի ամբողջություն և ամեն ինչ կկապեն մի շատ հետաքրքիր ճարտարապետական անսամբլի մեջ։ Երբ որ այս աստիճաններով բարձանում եմ, միշտ նույն ասոցիացիան է, աստիճաններ դեպի երկինք։ Մյուս կողմից էլ, ինչի են պետք աստիճանները, եթե նրանք դեպի երկինք չեն տանում։ Ցանկացած աստիճան, որ դեպի երկինք չի տանում, ինքը անիմաստ աստիճան է։ Շատ կարևոր բան է ժամանակ առ ժամանակ բարձանալ ու վերևից նաև քո կյանքին։ Ինչպես ես ապրում, որոնք ընկեր քո արժեքները։ Աստիճան դեպի երկինք, աստիճան դեպի վերև։